Հարգելի պատգամավորներ, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 37-րդ հոդվածի երկրորդ մասի համաձայն առաջարկում եմ այսօր ժամը 18:30-ից մինչև 20:00 անցկացնել մեկ լրացուցիչ նիստ։ Քվեարկության է դրվում օգոստոսի 20-ի 4 Քվեարկությունից հետո կասեք։ Քվեարկության է դրվում օգոստոսի 20-ի 4 հերթական նիստից հետո ժամը 18:30-ից մինչև 20:00 մեկ լրացուցիչ նիստ անցկացնելու վերաբերյալ Ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Քվեարկեք, հարգելի գործընկերներ։ Առաջ կամ հետո, ես եմ որոշում, հարգելի։ Այժմ վարման կարգով Տիգրան Աբրահամյան։ Հարգելի գործընկերներ, նախ մինչև քվեարկությունը մեր խմբակցությունը ընդմիջում է խնդրում, երկրորդը կուզեի հաշվի առնել, որ այս հարցի քննարկումը հապճեպ է դրվում եւ բազմաթիվ պատգամավորներ իրենց օրը արդեն պլանավորել են, գործնական հանդիպումներ ունեն, այդ թվում նաև հանդիպումներ ընտրողների հետ եւ նպատակահարմար ենք համարում նման հարցերի քննարկումները կազմակերպել նախօրոք։ Շնորհակալություն։ Մի վայրկյան, հարգելի նախ քարտուղարությունը խնդրում եմ ինձ քվեարկության արդյունքները եւս մեկ անգամ տեղադրել էկրանին։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռեք, ամեն ինչը կկազմակերպենք, ոչ մի խնդիր չի եղել։ Կողմ 56, դեմ 3, ձեռնպահ 8։ Որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, ովքեր քարտուղարությունը խնդրում եմ այն պատգամավորներին, ում կոճակը չի աշխատել, իրենց քվեարկությունը եւս գրանցել, բայց որոշումը միևնույն է ընդունված է եւ դա դրա վրա ազդել չի կարող, իսկ մնացածի մասով, հարգելի գործընկերներ, դուք ասեցիք, որ ուզում եք լրիվ ծավալով աշխատեք, մենք էլ դա այդպես հասկացանք, եկեք աշխատենք լրիվ ծավալով։ Այնպես որ, պարոն Ֆարմանյան, համեցեք, հարցերը շարունակվում են։